Brand. Ինչ է նշանակում brand եւ ինչ է նշանակում ստեղծել հաղթող brand, հա? How to create a winning brand in a few months, in 3 months. Բայց մինչեւ դրան անցնելը մի հատ հասկանանք brand, ինչ ենք հասկանում ասելով brand։ Իսկ սկզբանե brand bar-ը եկել է burn bar, այսինքն վառել, հին գերմանացիք, երբ որ են ձերին վառել են, ամեն մի տոհմ իրեն վառել է իր claim-ով։ Այդ burn bar-ը վերթում դարել է brand bar-ը, այսինքն բրենդավորել։ Ինքը իմացել է, որ այս ցեղը, այս ցեղի ձինն է։ Այսինքն դրանով սկսել է կապ պահպանել։ Այդ վիկինգներից եկած ինչ որ հələ տենց բան է, իրականում այն ժամանակ PR, գովազ եւ այլ տենց բաներ չեն եղել։ Հիմա հասել ենք մեր օրերին, երբ որ brand հասկացողությունը դեռևս լավ չի ընկալվում։ Հետևաբար մարդիկ մտածում են logo, slogan եւ всё։ Այսինքն դրանով կայանում է բրենդը։ Իրական տենց չի, բրենդը դա feeling է, էմոցիա ու կախված նրանից, ինչ որ դուք ուզում եք ստեղծեք եւ բանանեք, տարբեր էմոցիա։ Այսինքն մի դեպքում հնարավոր է բրենդը դա էմոցիա ստեղծի ազատություն, մի դեպքում դա հնարավոր է վստահություն ստեղծի բրենդը, հա, օրինակ եթե վերցնենք շատ տարբեր ֆիլինգներ ու էմոցիաներ կարելի է բրենդը ստեղծել։ Ես հիմա կփոխանցեմ միկրոֆոնը, որպեսզի ավելի մանրամասն այդ մասին մենք տեղեկվենք, օրինակներ վերենք, հա։ Ովքեր որ առավոտվանից մեզ հետ են այսօր այստեղ լսանում, մենք 12-ից կեսից թե 12-ից հա ունեցանք տարբեր թեմաներով զրույցներ, հա, եւ ներկայացրեցինք։ HR մասնագետ խոսեց, customer care մասնագետ խոսեց, մարքեթոլոգ խոսեց, հա, շոպինգի մասին խոսեցինք երկար։ Իրականում այն ինչ որ մենք այսօր արեցինք այս սենյակում, այդ մեր բրենդն էր։ Ասեմ ինչի, որտեվ դրանով մենք ցույց տվեցինք, որ մենք ուզում ենք նրանով ինչ որ մենք կանք այսօր, բոլոր մեր ռեսուրսներով, հա, մեր HR-ով, մեր փորձով, մեր այն ճանապարհով, որ անցել ենք, մենք ուզում ենք կիսվենք։ Մեր համար կարևորը կիսվելն է, մեր համար կարևորը տալը։ Այս են ատրիբուտիկաներ, այն բաններ, հա, այն փոքր մասնիկներից էր, որը մենք կարողացանք ցույց տանք, ասենք, ստանանք եւ տանք։ Սա էլի իրականում բրենդի մասնիկ է։ Ովքեր որ սկզբից եղել են, հավանաբար գիտեն, որ բրենդի մասին է խոսքը, որը որ բավականին ծանոթ մարդկանց, սիրելի, մոտ եւ հարազատ, հատկապես երեխաներին, հա, իր ընձուղտի այդ նշանով, որը իրականում երևի Հայաստանի, հա, իրականության մեջ վահեն ավելի լավ կասի, իր ճանաչելի դառնալու արագությամբ եւ այդ մասշտաբով, հա, գերազանցեց ցանկացած նախադեպ։ Եվ բնականաբար մեզ համար ուրախալի եւ երևույթ։ Բայց կարևորը էստեղ ի՞նչն էր, որ ոչինչ պատահական չի լինում։ Այդ երևույթը, որ այդպիսին էր, իրականում դա նախապես մտածված, ամիսների աշխատանք տարված, մշակված գործողություններ էին եւ քայլեր էին, որոնք ցանկացած բրենդ ձևավորող մասնագետներ, հա, եւ մարտիկ, եւ այն մարտիկ, ովքեր հիմնում են ինչ որ բան եւ ուզում են դնել այդ ինչ որ բանի մեջ իրենց կտորը, հա, նախապես մտածում, ու եթե ճիշտ մտածված եւ կատարվածը, բնականաբար հասնում է եւ բերում այն ճանաչման, որը որ ունենք, որը որ գիտենք այսօր։ Եթե ունես այս մասով ավելացնելու, եթե չէ։ Իրականում ամեն ինչ ասված է, ցուրտ ֆիլինգի, էմոցիայի վերաբերյալ, եթե ուն շառնակեն, կարող է մի փոքր մասնագիտական հավելում անեմ այս ամենի մեջ, համ եթե ձեզ հետաքրքիր է բրենդ մշակելու process-ը, եկեք հասկանանք իրենք ինքը բաղկացած է մոտավոր 10 կտորից։ Ու տեսականորեն իհարկե ամեն տարբեր բրենդեր իրանը կունենա կախված նրանից, թե ինչ նպատակ ենք մենք հետապնդելու։ Օրինակ նեյմինգ ասվածը, երբ որ դու ընտրում ես անունը ընկերության, մեր դեպքում ինքը նպատակ էր հետապնդում, օրինակ ասոցացվել shopping solution-ների հետ, globing shopping, shopping, այսինքն կգա մի օր, երբ որ ձեր համար դա կլինի արդեն սովորական մի երևույթ, եթե դեռ այդպես չէ։ Հիմա ինչ վերաբերվում է brand պերսոնաժ հասկացողությանը, կան brand պերսոնաժ brand պերսոնաժ հասկացողությունը, ինքը ճիշտ է կիրառվել է շատ տարբեր ընկերությունների կողմից, բայց որպես ուղակի brand պերսոնաժ, այսինքն brand պերսոնաժը իրանից չի ենթադրել ինչ որ մի էմոցիա, feeling եւ նպատակ։ Ուղղակի մարդիկ որոշել են, որ ինքը իրանց, չգիտեմ, brand պերսոնաժ պետք է լինի արծիվ եւ վերջ։
որովհետև ինքը արծիվ է տենց սիրում, իրենց տնօրինը արծիվ է շատ սիրում։ Այդ է հիմնական պատճառը։ Բայց եթե խորն եք մտածում, հասկանում եք, որ այնտեղ հոգեբաններ են աշխատում, մանկական հոգեբաններ են աշխատում, աշխատում են արտասահմանյան ամերիկյան մարքեթոլոգներ եւ նպատակը դրված ստեղծել բրենդ պերսոնաժ, որը որ կտա վստահություն էմոցիան, կտա ազատություն էմոցիան եւ դրական էմոցիաներ ստեղծելու համար, արդեն հասկանում ես, որ դա ահռելի մեծ աշխատանք է։ Այսբերգ են վերևի մի փոքր կտորը եւ ինչքան դրա տակը կա, հա, էս էլ հետո էլի փոխանցում, ասես դու հա իրար լրացնելով իրականում ինձ համար բրենդը եւ այն կազմակերպությունը գլոբինգը, որտեղ մենք աշխատում ենք, հա, եւ ընդհանրապես ցանկացած բրենդ ինձ համար սկսվում է այն մարդուց, ով որ ի սկզբանե մտածել է եւ ի սկզբանե արժեք է դրել դրա մեջ եւ այդ արժեքները շարունակվում են բոլոր կազմակերպության աշխատողների առօրյա գործողությունների եւ իրենց behavior, հա, բահելավոճի մեջ, հա։ Այսօր դուք ենթադրենք, այստեղ կանգնած HR, որ դրանից առաջ խոսում էր, այսօր ինքը խոսում է արժեքներից եւ մոտեցումներից եւ ինքը իր տեսակով, ինքը արդեն դա մեր բրենդն է։ Այն մարդիկ, ովքեր սպասարկում են մեր հաճախորդներին, հա, առաջին գծում, եւ այն մարդիկ, ովքեր հեռախոսով խոսում են, դա դարձյալ մեր բրենդն է։ Եվ իրենք բոլորը համապատասխանում են ընդհանուր գծերի, ընդհանուր արժեքների, հա, որը որ ի սկզբանե դրվել է կազմակերպության հիմքում, դա լինել բաց, դա լինել թեթև, դա լինել օգնող, դա լինել cool, հա, cool։ Այսինքն ուղակի լոգո նկարելով եւ ուղակի անուն դնելով չի ստեղծվում բրենդ։ Բրենդը պիտի ապրի կազմակերպության բոլոր բջիջներում, ղեկավարից մինչև, հա, մաքրուհի, որը որ հավաքում այդ տարածքը եւ օգնում է մյուսներին։ Փոխադարձ հարգանք եւ այդ ամեն ինչը բնականաբար զգացվում է։ Այդ ամեն ինչը երևում է բոլոր այն գործողություններում եւ բոլոր այն որոշումներում, որ կայացնում ենք մենք։ Օրինակ, տեսակով, հա, անտարբեր չենք այն ինչին, որ կատարվում է մեր շուրջը, հա, եւ բնականաբար ինչով կարողանում ենք օգնում ենք մեր հասարակության, չգիտեմ, պատերազմ, ստեղ, ընդեղ, ընդեղ։ Այդ ամեն ինչը ձեր ուղեղում, մարդկանց ուղեղում, ձևավորում է մի ընդհանուր պատկեր, կոնկրետ, ոնց որ եթե մարդը ինչ-որ բան անում է, դուք իր մասին կարծիք եք, չէ՞, ունենում ժամանակի հետ։ Նույնը բրենդը, դա մի օրում չի լինում, դա լոգո նկարելով չի, դա անուն դնելով չի, դա ժամանակի հետ է եւ մարդկանց փորձի հետ, հա, օրերի, ամիսների եւ տարիների։ Ունես ավելացնելու բան։ Եթե ես խնդրեմ Դավիթին, որը այսօր ստենց ստացվեց, որ ստեղա, որտեվ իրանից լավ ամենա ճիշտը չի խոսեն մարդը, որ հիմնադրելա ու իսկ բարև ձեզ, իմ մոտ խոսալը փորձա չի, դրա համար կարողա լավ չստացվի։ Մեն միջև սկսել է բրենդ ձևավորելը, երկար մտածում էինք, թե ինչա բրենդ ու ինքներս սովորում էինք ինչա բրենդ ու մեզ թվում էր, թե դա լոգոյա, վիզուալիզացիա, կարգախոս է, չեմ, գովազդի տեսակ է։ Հետո ասում է, your brand is what people say about you, հա, այսինքն բրենդը այն է, ինչ դու կարողացար մարդկանց մեջ մտցնես, որ եթե մարդկանց հարցնես, ինչ մարդիկ կպատմեն քո մասին։ Ու միջև է այդ որ ասինք հոգեբաններ մասնագետներ են աշխատել, ոնց անես, որ մի հատ վիզուալ էլեմենտով մարդը կարողանա նկարագրի ու 100 հարցվածից մեծամասնությունը, 3 բան եթե ասում ես նշի, ինչ ես դու 3 բան տեսնում, մարդկանց ասած 3 բաները համընկնեն, թեթևություն, ազատություն, լավ էմոցիա ու բոլորի ռեսուրսները սահմանափակ են, ու մենք քիչ կոմունիկացիոն ճանապարհներ ունենք բոլորս որպես կազմակերպություններ։ Մեզ շատ կարևոր է, որ մեր բոլոր կոմունիկացիոն ճանապարհները բոլորը լինեն նույն ուղղությամբ, այսինքն սկզբից մենք որոշեցինք ինչ ամել բրենդը տալու։ Այս դեպքում մենք որոշեցինք, որ բրենդը պիտի մարդկանց մեջ տա ազատության զգացում, այսինքն երբ որ value-ն որոշվեց, մենք որոշեցինք is a life liberator where everything is available, մնացած բոլոր մեր գործողությունները պիտի գնային այդ ուղղությամբ։ Այս այն սպասարկման կենտրոնը, որ մենք սարքեցինք, մենք ուզեցինք, որ ազատություն բնորոշի այն բոլոր գործողությունները, այն որ մենք չեմ կարենք փոքր առաքումների համար փոքր մեքենա ունենանք, բայց սպայդեր առանք, որ մարդկանց մեջ էլ այդ ազատությունը տա, այսինքն բոլոր փոքր քայլերը ու կաթոցները պիտի գնան այն ուղղությամբ, որ մարդիկ կապեն քո բրենդը քո ուզած նպատակի հետ։
Ու վերջերս մոտ մի ամիս առաջ, հա, երբեր, մոտ մի ամիս ամսուկես առաջ այս կողքի լսարան էին հրավիրել, ստեղ ուսանողների մարքեթինգի բաժինը ուսումնասիրություններ արել, ու դասախոսի անունը կարող էի շենք։ Լավ դասախոսեր։ Ու ասացին առավելություն ու թերություն, առավելությունը ասին 100 ուսանողի հարցումը կատարվել, 100-ից 78-ը ասել են, որ եթե մենք օգտվենք, կօգտվենք գլոբինգից։ Թերություն, որ գլոբինգը շատ թանկ է։ Ասում են, համատել են գլոբինգը թանկ չի, նույնն է որոշ բազմաներով էժանա, բայց թերություն մարդիկ մատնանշել են, որ թանկ է։ Ասում են, իսկ ինչով են հիմնավորում թանկը։ Ասում են, հիմնավորում են նրանով, որ դուք ամենամեծ բյուջեն եք ծախսում մարքեթինգի վրա։ Լսել եք։ Մեր բյուջեն մի քանի անգամ ավելի փոքր է, քան ասեմ մեր որոշ մրցակիցներինը, որոնք մեր հետ մասամբ են մրցակցում, բայց տենց տպավորություն ենք թողել, ինչի հաշվին։ Մենք ուղղակի փորձել ենք մանրամասն մտածենք ամեն ծախսը։ Մենք միշտ ունեցել ենք ավելի մեծ բյուջե, քան ասել ծախսել ենք, տենց բան հազվադեպ լինի։ Սովորաբար ծախսում են ինչ կարան, փորձում են մի քիչ լավել։ Մենք այսօր հանգիստ մենք կարենք թույլ տանք այս ամբողջ միջոցառման գլխավոր հովանավոր լինել կամ ինչ-որ մասնակի։ Բայց մենք գտանք, որ ավելի լավ է մենք ավելի շատ տարբեր հետաքրություն ունեցող մարդկանց, ուղղակի տանք են ինֆորմացիան, որ իրանց հետո կօգնի մեր այդ բրենդի վելյուի կողքը իրանց հավաքելը։ Մեր մոտ փաթեթ ստանալուց մարդիկ լրացնում են, թե որտեղից են մեր մասին իմացել։ 5%-ի կարգի գրում էր հեռուստագովազդից։ Մենք հեռուստագովազդ երբեք չենք ունեցել։ Չեմ ասի, որ կազմակերպությունն է շատ ունեցել, բայց կասեմ, որ պրոստը ճիշտ վիզուալիզացիայով բրենդի շունչը տալով, ոլորտի հետ կապելով, ինչ-որ մեկը ծախսել է ագին գումար հեռուստագովազդի վրա, որը ասոցացվել է մեր հետ։ Անուններով այսօր որոշել ենք չզբաղվենք, բայց ուրիշ ումից եք լսել։ Ամերիկայից թե Ռուսաստանից է դա լսեք։ Ամերիկայից 3-ից 7 օր է միջինում, Ամերիկայից միջինում 3-ից 7 աշխատանքային օր է, Ռուսաստանից 3 օր, այդ գրած է մեր բոլոր կոմունիկացիաները։ Իմ վրա խոսում են արդեն, որ գովազդ ենք անում։ Բայց գիտեք ինչ կայֆ է, որ մարդկանց ու մարդիկ գալիս են ուրախ, այսքան իրանք քեզ գտել են, դու լավ ես գնում։ Ես հեսա իվնաս մեզ մի հատ բան ասեմ, բայց ասեմ, միշտ էլ կա հաճախորդի սեգմենտացիա ըստ ժամկետի, այսինքն միշտ էլ կա մարդ, որ ուզում է սա ու հենց հիմա, այդ մարդիկ միշտ էլ լինելու են, իրանք գնալով պակասելու են, գնալով իրանց դեպքերը պակասելու է, բայց այդ մարդիկ միշտ լինելու են, այսինքն կասկածում, որ տեղական ինչ-որ մի խանութ սրա պատճառով փակվի, բայց մյուս կողմից էլ, եթե ամեն ինչը գնում է սրան աշխարհում, մենք խոչընդոտ ենք, սա եկել է նրանից, որ ես ինքս Ամերիկայում ապրելուց եկել եմ ստեղ ու ուղղակի խանութ դժվարացել եմ գնալ։ Ես զգում եմ նա բնական է ու դրանից կտրված ենք։ Հիմա եթե կարողանում ենք այդ ճանապարհը բացենք, վատ է, որ կարող է ինչ-որ չափով էկոնոմիկայի մի մասին խփենք, բայց մյուսին երևի կօգնենք։
Զենքերը որոշել ենք հլևոր չառաքենք, չնայած քննարկումների մեջ էինք, հասկացանք, որ հստակ պատասխան չկա, հլևոր չենք առաքել։ Որոշ դեղեր կան, որոնք ըստ այդ երկրի օրենքի մենակ խիստ ռեցեպտով դրանք չենք կարա։ Ուրիշ զենք ասի։ Ուրիշ սահմանափակում չեմ կարող հիշեմ։ Կենթանի չէ։ Բայց կներեք, ուղղակի թեմայից շեղվեմ, որ բրենդը լավ պատկերացնենք, որովհետև մենք ինքներս այդ ոլորտում բավականին չայնիկ ենք եղել, ընդամենը մի տարի կամ տարուկես առաջ, էլի։ Ու մեր մոտ փաստոր են Հայաստանում որևէ ծառայություն մատուցող կամ որևէ բան վաճառող ընկերություններում ամենաարագը աճելակ լոբինգի կայքը ամբողջ Հայաստան, պատկերացնում եք, վերջի կես տարում։ Ու մենք, որ ասեմ, անընդհատ իրա վրա աննորմալ գումարներ ա ծախսած, չէ՞։ Ինքը ուղղակի առաջարկվում ա, ինքը երբեք ուրիշ բանի տակ չի առաջարկվել, ոչ մի լայքի, կնոպկայի տակ, ոչ մի, գիտեք ինչ էր հնարավոր։ Այ, բացեն, էդ էլ էր, չէ՞, բրենդի մաս, այն որ էդ բրենդի մաս էր, այսինքն մարդիկ, ինչքան էլ մենք լավ անենք մեր ուզածը, մենք չենք կարա դրան մոտիկ ռեզուլտատ ստանանք, եթե մարդիկ չուզեն։ Երկե։ Ինձ անձամբ մեր եկա, որ իմ պատվերը արդեն եկել է, հետո զանգեցին արդեն, որ չի եկել։ Հա, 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 մարդկանց տղարների անվտանգության համար ու ինչ պրոբլեմ ա եղել եւ ինչ լուծում եք տվել կոնկրետ։ Այդ մարդկանց տվյալների անվտանգությանը ոչ իմ չի սպառնել։ Հեսա պատճառը ասեմ ոնց ա եղել, որովհետև այդ դեպքին այնքան ենք ծանոթացել բոլորս, որ պրոստը երկու օր ապրում ենք հետը։ Միաժամանակ, երբ որ մեր պատետները մտնում են ջիշով, ջիշովի աշխատակազմը ship to local office ստատուսը փոխում է, որ մարդիկ այդ պահին տեղեկանը։ Ու որպես կանոն ինքը ship to local office փոխումա ամենավերջի shipment-ը, որովհետև shipment-ները ավելի արագ են գալիս, քան ստեն նորը դուրս է գալիս, պատկերացրեցիք, թե ինքը by default վերջին սխմա ship to local office։ Հիմա մենք ակցիա արեցինք, քանակների աճ կար արդեն, հիմա աճը մի քիչ էլ բարձացավ, զգալի բարձացավ, ու սկսեցինք ավելի շուտ անել, ու այդ պահին համեկել է, որ 20 րոպե առաջ հաջորդ շիպմենթը արդեն դուրս է եկել, դուք այս մեկը չմտած, մյուսը արդեն դուրս է եկել, պատկերացրեցիք, ու ձերը երևի եղել է մի քանի ժամ կամ երկու օր առաջ մաքսիմում մտած։ Այդ ուրեմն այդ երկու օրը մաքսիմումն է եղել, մարդկար ով 40 րոպե առաջ ստացել է, մեկ է տալիս է, որ արդեն հասել է, ու զանգում էին ասում էին հալալ ա ձեզ չէի ստացում, արդեն մի քիչ ծիծաղել է, որ հույսով ենք էլ չլինի, բայց բացավել որևէ բագեր էս ոլորտում, պրոստ ինքներս հասկացանք, որ անհնար է, էլի։ Հենց իմացանք, մելեր ուղարկեցինք, սկսեցինք զանգել, մարդիկ գնացին ջիշով, որ դիմավորեն բացատրեն, որ կներեք անվճար կառաքենք տուն եւ այլն, բայց ինչ խոս, խնդիր եղել է, լավ չի։ Տարբեր միջոցառումներ ենք ներկայացնում, բոլորը կարող չպատմեմ, սկսում ենք լավ ներվայնանում ենք, հետո սկսում ենք մտածել ոնց գցենք։ Այսինքն
Ընկերության մասին երևի չեն թողնի ասեմ, այդ հետո կասեմ։ Առաջի հարցին երևի վայն ավելով կպատասխանի, վայն ասել, ես մի հատ երկրորդին պատասխանեմ ու փոխանցեմ։ Բրենդը այդ էնա, եթե հիմա 1000 հոգու հարցնենք, ինչ ես մտածում գլոբինգի մասին, չէ՞։ Ինչ մարդիկ պատասխանեն ու գրանցենք, այդ էլ կլինի գլոբինգը։ Այսինքն մենք շատ կուզենք մտածենք, որ մեր բրենդը այնա, ինչ որ մենք սարքել ենք, դրել ենք ու տալիս ենք, բայց որոշողը մենք չենք։ Եթե ձեզ հարցնենք մյուսին, մյուսին, դուք կասեք, որ էսա, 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 որ մենք այդ էլ մնալու ենք, արդեն մեր խնդիրն է լինելու, թե ոնց դրատակ գուցե կան ընկերություններ, ի դեպ ասեմ, որ բրենդը սարքելուց հետո մարդիկ իրան սկսել են ընկալել ուրիշ ձև, պրոստը սխալ մոտեցման պատճառով, ու իրանք ստիպված ոլորտն են փոխել գործունեության, պատկերացեցիք, չէ՞։ Ինքը իրականում բարդ բան է, այսօրվա խոսալով մենք ուղղակի ուզում ենք ասենք, որ շատ ճիշտ է ամեն մի ռեսուրս, ամեն մի կոմունիկացիա անելուց համոզված լինել, որ այդ սինգլ միշնին, կամպանիայի համապատասխանի։ Մենք մեր վիժնը շատ տասնյակ բրեյնստորմերի արդյունքում, ու մենք երկու հոգի հոգեբան Ամերիկայից էր եկել ընդեղի պարտներներից, որ մեզ օգնեն, կարողանան հասկացնել։ Մենք բաներկար, որում հեռու ենք, էլի պարզեցնում, մենք կոնկրետ։ Մենք որոշեցինք վիժն, այսինքն 5 տարի հետո ոնց է ուզում տեսնես կազմակերպությունը։ Մենք ուզում ենք տեսնենք, որ որոշ երկրներում մենք ասոցացվենք որպես շոփինգ անելու երրորդ մոտեցում։ Ոչ թե մենք reshipper ենք, ոչ թե մենք Amazon-ից օգնում ենք վերենք, տենց ավելի էժանա։ Մենք ասինք, որ մարդը ուզում է ցանկացած բան առնի, մտածի գնամ խանութ, մտնեմ online, թե globing։ Մենք այդ որոշեցինք, ամիսներ ծախսեցինք, հիմա աշխատում ենք ամեն ինչ անենք, որ դրանից ոչ մի դեպքում չշեղվենք։ Մարքեթինգը ես ինքս սովորեցի, որ ոնց որ փորձես ծակես մի հատ բան, ուղղակի կարաս սուր ասեղով փորձես, կարաս բութ ասեղով։ Այս սուրը նշանակում է ամեն կոմունիկացիա անել այդ նույն կետի վրա, նույն ուղղությամբ։ Էլի վերադառնամ այսօրվա օրինակին, կարայինք մեծ դահլիճ ուրիշ տեղ վարձենք, 500 հոգի հրավիրենք, գովազդենք, իսկ կարանք անենք այս ճանապարհով, որ ով ա ուզում HR-ի մասը, թող HR-ի մասը, ինչ կարանք տանք, չէ՞։ Ով ա ուզում շոփինգի առավելություններ սովորի, այդ մարդներն ինչ կարանք տանք։ Դրանով մենք ձեզ կօգնենք վաղը մեզ ասոցացնելու, ոչ թե օրինակ ինչ-որ հավրգած ընկերության հետ, որը փող ունի, այլ ընկերության հետ, որը փորձում է ինչ-որ ձևով էլի ճանապարհը հարթի դեպի շոփինգ։ Շնորհակալություն։ Okay.